Соленая. Իրանում ենք, բարի երեկո, աղջիկներ ջան, բարի երեկո, եթերը պետք է լիներ ինստագրամում, բայց տեղափոխվեցինք Facebook, տեխնիկական խնդիրների պատճառով, ձեր բոլոր գործընկերուհիներին, նորեկներին, ընկերներին ասեք, որ այստեղ ենք լինելու, այստեղ ամեն ինչ նորմալ է, Facebook-ում լսվում է, ահա գրում եք ինձ, շատ լավ, արձագանքեք իմանանք լսվում է։ Էմիլի ձայնը կամաց արա։ Միանում ենք, շատ լավ, նշանակում արդեն աղջիկները գիտեն այստեղ ենք լինելու։ Հավաքվեք, միանանք, ահա, բոլորին բարի երեկո, շատ լավ որ լսվում է, միացեք, որովհետև այսօր շատ հետաքրքիր թեմա ենք քննարկելու, բոլորին այս թեման ծանոթ է, բոլորը այս հարցերը ունեն, բոլորը սրա միջով անցել են, կապ չունի դուք նորեկներ եք, թե ընդհանրապես չկաք նախագծում, թե նախագծում եք վաղուց, բոլորիդ այս հարցերը հետաքրքիր են, ինչի մասին մենք քննարկելու ենք, ոյ շնորհակալ եմ շատ, մենք այսօր խոսելու ենք վախերի մասին, միացեք, թող կան մեր գեղեցկուհի գործընկերները, սկսնակները կամ պարզապես մեզ հետևողները, մեզ կարող են լսել նաև նրանք, ովքեր մտածում են, ովքեր կասկածներ ունեն, վախեր ունեն, հա, չգիտեն, սկսեն, ընդհանրապես աշխատեն, թե ուղղակի հետևողի դերում լինեն։ Միացեք, մենք հիմա կսկսենք, ես մի քանի վախերի տեսակներ եմ առանձնացրել, որոնք այսօր կքննարկենք։ Մինչ աղջիկները կմիանան, եկեք չաթում գրենք, դուք ունեցել եք վախեր կամ ունեք այս պահին վախեր, ովքեր ունեն վախեր։ Վախեր նկատի ունեն բիզնեսը սկսելուց, կամ չսկսելուց, սկսել, չսկսել, անհանգստություն, կասկածներ, ովքեր են այս պահին, որ մեզ հետևում են ու իրենք էլ են վախենում, իրենք էլ ունեն կասկածներ և օրինակ ինչ տեսակ վախեր ունեք դուք, տեսնենք ձեր մոտ այն ինչից դուք անհանգստացած եք, վախենում եք, մենք այսօր դրա մասին խոսելու ենք, թե ոչ, կգրեք չաթում։ Վայալ դու վերջն ես, դու ես գիշեր չես կնելու աչքիս, իդեպ ասեմ դա էլ է վախի մի տեսակ, հիմա ես հենց այդ վախի մասին էլ կխոսեմ, ահա մարդիկ կան դժվար միացան, կարևոր է միացակ, մենք դեռ չենք սկսել, Ռիպսիմ ջան շատ ուրախ եմ, որ դու էլ ես մեզ հետևում, այսով է մեր այս ուժեղ աղջիկ Էլգարիտան, հրաշք, մալադեց քեզ, որ չես ունեցել վախեր, հազվադեպ նման դեպքեր հանդիպում, դե մեզ մոտ ճիշտ է դրսում շատ ցուրտ է, բայց տանը այդպես չի, այստեղ չտեսա ով չուներ վախ, Էլգարիտան արդեն կարդացի,
Գիտեք ինչն է հետաքրքիր, որ մարդիկ վախեր ունեն անկախ ամեն ինչից ու բոլոր բնագավառներում, կապ չունի դա ցանցային բիզնեսն է, դա ավանդական բիզնեսն է, դա համալսարան ընդունվելն է, դա ամուսնանալն է, դա նոր տուն կառուցելն է, դա դպրոց գնալն է, այդտեղից սկսված դա մանկապարտեզ գնալն է, բոլոր շրջաններում, բոլոր ժամանակներում մարդիկ ունեն վախեր եւ դա նորմալ է, առանց վախերի կարծում եմ անհնար է։ Ահա, տեսեք խոսելու վախը։ Դե եկեք սկսենք, աղջիկներ, շնորհակալ եմ, որ ակտիվ եք, պատասխանում եք։ Մյուսները ընթացքում մեզ կմիանան, առանց այն էլ մի փոքր ուշ սկսեցինք, տեխնիկական խնդիրների պատճառով։ Հետևեք ձեր աշխատանքային խմբերին, ովքեր չեն կարողացել միանալ, ասեք, որ մենք Facebook-ում ենք։ Ասում է այն մասին, որ վախերը նորմալ են եւ տարբեր բնագավառներում մարդիկ հանդիպում են վախասվածին, դա անհանգստության տեսքով կարող է լինել, դա ռիսկի չգնալու տեսքով կարող է լինել, ուղղակի, հա, տարբեր ձևերով կարող է արտահայտվել վախը։ Եկեք սենց մի բան պատկերացնենք, հա, վախերը մենք հաղթահարում ենք այն ժամանակ, երբ մեզ այնպիսի բան է սպասում դրա հաղթահարելուց հետո, որը մեր համար շատ կարևոր է։ Այսինքն, երբ մենք մի բան շատ ենք ուզում, շատ ենք ուզում, արդեն բոլոր տեսակի վախերը որոշում ենք հաղթահարել ու առաջ գնալ։ Գիտեք, ինչ օրինակ, այսպիսի մի բան եկեք հիշենք, պատկերացնենք, օրինակ, երբ երիտասարդ աղջիկը պետք է ամուսնանա ու գնա ուրիշ ընտանիք, հա։ Հաստատ կան անհանգստություններ, վախեր, չգիտեն ինչ ա լինելու, ոնց ա լինելու, ուրիշի ընտանիքում իրենք իրանց սովորույթներ, իրանց ավանդույթներ, իրանց ընտանիքի նիստուկացը պետք է փոխեն մեկ այլ ընտանիքի նիստուկացով, չէ, մեկ այլ ընտանիքի ավանդույթներով, բայց ինչի են դա անում, որովհետև կա ցանկություն ընտանիք կազմելու, չէ, նոր ընտանիք կազմելու, եւ այդ ցանկությունը ավելի մեծ է, քան այն վախը, որ բավոր այսպես լինի, բավոր այնպես լինի, եւ որոշում են հաղթահարել այդ անհանգստ վիճակը եւ մի որոշ ժամանակ անց իրենք սովորում են եւ ազատվում են դրանից ու հնարավոր է արդեն մի քիչ հետո հիշում են ու ծիծաղով են հիշում, թե իրենք ինչից էին անհանգստանում։ Նույնը երբ մարդ ընդունվում է համալսարան, առաջին օրը սարսուռած է, վախեցած է, անհանգստացած է, չեմ ասում բոբոներից են վախենում, բայց անհանգիստ վիճակ է դա, որովհետեւ նոր միջավայր է։ Ես հենց իմ օրինակով կարող եմ ասել, երբ առաջին անգամ գնում ես մի միջավայր, որտեղ չես եղել, բոլորը անծանոթ մարդիկ են, չէ, դու բոլորովին մի ուրիշ տեղ ես հայտնվում, որտեղ չես եղել եւ բնականաբար այստեղ հակահարվածային վիճակ կա, որը քեզ անհանգստություն է պատճառում, դիսկոմֆորտի մեջ ես լինում, բայց եթե մարդը ցանկություն ունի այդ միջավայրում դրսևորվելու, հա, այդտեղ կայանալ, օրինակ կրթություն ստանալու, ինքը սովորում է, ինքը 1-2 ծանոթանում է նոր մարդիկ, նոր կուրսընկերներ, նոր դասախոսներ։ Լինում է այդպիսի բաներ էլ, այո։ Եվ այսպես արդյունքում ամեն ինչ ստացվում է։ Հիմա տեսեք, մեր ոլորտում բիզնես նախագծում շատ վախերի պատճառով մարդիկ քայլ չեն անում։ Այսինքն, տեսեք, իրանց համար մի նոր բան է, մի նոր ոլորտ է, անծանոթ մարդուց միգուցե առաջարկ կլինի, հա, եւ այս պարագայում արդեն անհանգստությունը, վախը թույլ չի տալիս, որ մարդը քայլ անի, կամ եթե անգամ քայլ է անում, մի փոքր ինֆորմացիա է ստանում եւ էլի մի շարք վախերի պատճառով չի ստացվում նրա մոտ։ Եկեք հենց այդ վախերի մասին խոսենք։ Եվ վերլուծենք, հասկանանք, թե նոր սկսնակ գործընկերուհիները կամ դեռ չսկսած մարդիկ ինչ տեսակ վախերի են հանդիպում եւ ոնց վերաբերվենք մենք այդ վախերին, որ հաղթահարենք, որովհետեւ ես վստահ եմ, բոլոր նրանք, ովքեր նորեկներ են, այս խնդիրը ունեն, այս հարցին հենց հիմա գտնվում են այդ հարցի մեջ։ Ես մոտավորապես 10-ից ավել վախեր եմ առանձնացրել, որոնց մասին հիմա կխոսեմ։ Շատ լավ եմ, սկզբում մի քիչ անհանգիստ, որ չէինք կարողանում միանալ, հիմա արդեն շատ լավ եմ։ Եթե ձեզ հետ եմ, շատ լավ եմ։
Շատ լավ որ այստեղ եք։ Հիմա տեսեք, նախ ընդհանրապես ուզում եմ ասել, որ այս բիզնեսում եւ ընդհանրապես երևի թե երկու տեսակ վախեր կան։ Ես առանձնացրել եմ գլխավոր երկու վախերի տեսակներ։ Դրանք ներքին վախերն են եւ արտաքին վախերը, որն է ներքին վախը, այսինքն երբ մարդը ինքը ունի անձնական վախեր, անհանգստություններ իր անձի հանդեպ, դա կարող է գալ նրա ստացած դաստիարակությունից, որտեղ է ինքը ապրել, մեծացել, միգուցե նրա մոտ այնպիսի դաստիարակություն է նստած, որ ինքը չի կարող, որ ինքը դրան արժանի չի, որ մի խոսքով այնպես է, որ դա իր մեջից է արդեն, հա, իր մեջ կա այդպիսի վախեր եւ ինքը ամեն նոր բանի հանդեպ փակ է։ Շատ հաճախ դա հենց փոքրուց է գալիս ու այս վախերի դեպքում պետքա մարդը շատ ինքը իր հետ աշխատի, իր վրա շատ աշխատի, որ կարողանա այդ վիճակից դուրս գալ։ Օրինակ տեսեք, շատ ժամանակ մի հասարակ օրինակ բերեմ, չգիտեմ քույրիկս էստեղ է թե չէ, ինքը ինքնուրույն բաներ շատ ժամանակ չէր կարողանում անել, անգամ եթե պետքա ուսանող աղջիկ էր արդեն, բայց որ ինչ որ միտեղ պետքա գնար, ասում էր ես մենակ չեմ գնա, դու հետս արի։ Նկատ ունեմ օրինակ ինչ որ խանութ կամ ինչ որ գործով ինչ որ միտեղ էր, հա, հիշում, ասում էի, չէ դու մենակ պիտի գնաս։ Այսինքն իր մոտ այն վախը կա, որ ես միշտ իր հետ եմ եղել, ես էլի պիտի իր հետ լինեմ։ Մինչև քիչ ինքն իր վրա աշխատեց ու ինքը դրանից ազատվեց։ Այսինքն եթե պետքա մենք միտեղ գնայինք ու ինքը պիտի խոսեր, ասում էր, չէ դու ասա, չէ դու խոսիր, հա, այսինքն անհանգիստ վիճակ կար, որ ինքը հանկարծ չխոսա, ինչ որ կոմպլեքս միգուցե, չգիտեմ, բայց երբ մարդը ինքը իր վրա աշխատում է, ինքը այդ ամեն ինչից ազատվում է։ Դրանք ներքին անհանգստություններ են ու ներքին վախեր են, որը մի շարք հանգամանքներից հա կախված, մտածելակերպից հա կախված։ Հիմա տեսեք, մյուս երկրորդ վախը դա շրջապատի հանդեպ, շրջապատի արձագանքից վախերն են, այսա ես արտաքին վախ եմ անվանում։ Աղջիկների մեջը բաց է, բոլորը կարող են միանալ։ Եթե անգամ ես ձեր ընկերը չեմ, դուք ամեն դեպքում կարող եք միանալ, ասեք ձեր աղջիկներին, որ կարող են։ Ուղղակի մտեք իմ էջ, լենտայում նայեք, գտնեք եթերը։ Տեսեք, այսինքն այս պարագայում, երեխեք ջան, գիտեք ինչն է ստիպում, շրջապատի կարծիքը, բա ինչ կասեն իմ մասին, հա, կարող է ծիծաղեն ինձ վրա, կարող է չվստահեն ինձ, կարող է չհավատան, կարող է մերժեն, ու այսպես շրջապատի կարծիքի պատճառով մարդիկ կոմպլեքսավորվում են, մարդիկ վախենում են ու ոչինչ չեն անում, որ հանկարծ հարևանը բան չասի, հանկարծ ընկերուհին ինչ որ մի բան չասի, հա, եւ ստացվում է, որ իրենք իրանց որոշումները, իրենք իրենց նպատակները զոհում են շրջապատի կարծիքից ելնելով։ Իհարկե կան պահեր, որ պետք է հաշվի առնել շրջապատի կարծիքը, բայց եթե դա վերաբերվում է անձնական աճին ու զարգացմանը, կարծում եմ պետք է ոչ թե ուղղակի լսել եւ այդպես նույն տեղում մնալ, այլ վերլուծել, մտածել, քննարկել, նոր որոշում կայացնել։ Բարի երեկո, միանում ենք էլի, շատ լավ։ Դե իրականում այդպես է, ես դրանում արդեն համոզվել եմ, որ շատ դեպքերում մարդկանց շատ է խանգարում այս շրջապատի կարծիքը։ Բա մեր հարևան Վարդուշ տոտան, որ իմանա, ես օրինակ չգիտեմ, հա, գործ եմ սկսել եւ այլն եւ այլն։ Հիմա այս ամբողջ վախերի մեջից եկեք մի քանիսի մասին խոսենք։ Առաջինը գիտեք, որն եմ նշել։ Բա որ խապված լինեմ։ Ով է այս վախը ունեցել կամ ունի, երբ մտածում է, իսկ եթե իրեն խաբեն։ Այս խալվելուց էլ հիմա կխոսենք, այո դա էլ է վախի տեսակ։ Այսինքն կա աղջիկներ խաբվելու վախը, ինչու, որովհետև, տեսեք, եթե վերցնենք հիմա մեր բիզնեսը, մեր ոլորտը, մենք աշխատում ենք շատ ժամանակ հենց անծանոթ մարդկանց հետ, չէ, իհարկե եւ ծանոթների հետ եւ անծանոթների հետ։ Օրինակ, իմ տապարագայում ես առաջարկ եմ ստացել բոլորովին անծանոթ աղջկանից։ Ես ապրում եմ Ռուսաստանում,
Եվ առաջարկ եմ ստացել Հայաստանում ապրող մի սիրունիկ աղջկանից, ում ոչ տեսել եմ, ոչ ճանաչում եմ, հա, ու բնականաբար կա վախ, ինչքանով է դա ռեալ, արդյոք ինչ չեն խաբում, արդյոք այստեղ ինչ-որ վտանգավոր բան չկա, հա, ու դա նորմալ է, ցանկացած վախ ես նորմալ եմ համարում, ուղղակի ես ճիշտ չեմ համարում, երբ չկա պարզաբանում, այսպես ասած, հա, այսինքն միգուցե հասկանանք ինչումն է հարցը, լավ, կարող է մեզ խաբում են, եկեք հասկանանք ինչում են խաբում, բայց կարող է եւ չեն խաբում։ Մենք պիտի մի քիչ մեզ էլ բարձր գնահատենք, որ արդյոք մենք այդքան անխելք ենք, որ բոլորը կարող են մեզ խաբել։ Հա, Արփինս, քո դեպքում մի քիչ ուրիշ էր, որովհետև տես դու ծանոթ մարդու հետ ես սկսել, բացի դա դու արդեն վստահել ես, իմացել ես, հիմա այստեղ շատ մարդիկ կան, ովքեր հետո են միացել ինձ, արդեն այդ վախը չունենալով, կոնկրետ խաբվելու վախը չունենալով, դուք էլ ուրիշ վախեր եք ունեցել, այն մարդիկ, ովքեր ինձ ճանաչելով են եկել բիզնես, բայց այն մարդկանց, ով օրինակ անծանոթ մարդուն հետ ես ծանոթանում եմ եւ հրավիրում եմ բիզնես, իրանց մոտ հաստատ այդ անհանգստությունը կա։ Եկեք մի բան հասկանանք, որ այս բիզնեսը ոչ մի ռիսկ չի պարունակում։ Այսինքն խաբվելու դեպքում կարելի է վախենալ, երբ մենք գումար պիտի դնենք, հա, երբ մենք ինչ-որ այնպիսի մի բան պիտի անենք, որ դրա հետևանքները կարող են մեզ վատ արդյունքի բերեն։ Հետևաբար երեխեք ջան, աղջիկներ ջան, պետք չի վախենալ օրինակ խանութ գնալուց։ Ես վստահ եմ, որ դուք չեք վախենում, երբ գնում եք Երևան City առևտուր եք անում։ Կա մեկը, որ դրանից վախենում է։ Ահա, Անին ասում է թվում է վախենալու բան չկա։ Իհարկե, ես էլ եմ կարծում, որ չկա, եթե ուսումնասիրում ենք, զգում ենք, որ վախենալու բան չկա։ Նախ առաջինը մենք այսօր այն դարում ենք ապրում, որ օնլայն համագործակցությունը, օնլայն գնումները, օնլայն շփումը դա շատ նորմալ է։ Այլևս մենք չենք զարմանում օնլայն ոչ մի տեսակ գործարքներից, հա, ոչ մի տեսակ շփումներից։ Միգուցե մի քանի տարի առաջ, երբ նոր ի հայտ էր գալիս օնլայն հասկացողությունը, այն ժամանակ ավելի շատ էին վախերը, բայց այսօր կոնկրետ այդ օնլայն շփման եւ գործարքների հետ կապված վախերը պակասել են։ Այստեղ մի ուրիշ բան կա խաբվելու հետ կապված, որովհետեւ իրականում շատ պրոյեկտներ կան, որոնք այո, որոնցից կարելի է վախենալ։ Ցավոք սրտի կան նման նախագծեր, չգիտեմ, պիրամիդաներ, հա, ինչ-որ տեղեր, որոնք իրոք վտանգավոր են։ Դրա համար եմ ասում, կարելի է ուղղակի ուսումնասիրել, որ հասկանալ, արժի դրանից կոնկրետ վախենալ, թե ոչ։ Եթե օրինակ այնպիսի նախագիծ է, որտեղ քեզ պետքա գումար դնել ու չգիտես որտեղ ինչի համար, հա, ոչ ծագումը գիտես, ոչ վստահ ես, այս դեպքում միգուցե արժի անհանգստանալ, արժի վախենալ գումար կորցնելուց, բայց եթե դու գնում ես քո շամպույնը մի ընկերությունից, որը 25 տարուց ավել պատմություն ունի, որը աճում ու զարգանում է միջազգային մակարդակով, որը տվյալ երկրում, որտեղ դու ապրում ես, ինքը պետական, գրանցված, օրինական բիզնես է, եւ բոլոր պատասխանատու քայլերը ընկերությունը պատշաճ կատարում է, եւ այդ ընկերությունից շամպույն գնելը կարծում եմ վախենալու առիթ չի։ Դրա համար բոլոր նորեկները սկսում են այդտեղից, այսինքն սկսում են իրենց գնումները կատարելուց։ Ես ես մի բան պատմեմ, ուրեմն առաջին անգամ երբ ես պատվեր արեցի, այդ վախ իմ մեջ կար։ Ես երբեք օնլայն գնումներ չեմ կատարել, մինչև այստեղ այս նախագծում հայտնվելը, մինչև դա ոչ մի անգամ չեմ արել, ու առաջին անգամ պատվեր ձևակերպեցի եւ առաջին անգամ պետք է գումարս գցեի հաշվից, ինձ հետաքրքիր է դա ոնց է լինելու, այսինքն տեսեք, այն որ իմ մոտ կար այդ անհանգստությունը, ես դա նորմալ եմ համարում, եւ ես գնացի առաջին անգամ գցեցի 100 ռուբլի, մտա իմ անձնական կաբինետ, փորձեցի տեսնել դա իրոք նստում է իմ հաշվին թե ոչ, ստուգեցի իմ հաշիվը, տեսա ինքը նստել է իմ հաշվին, նոր գցեցի մնացած 1000 չեմ անում քանի ռուբլին ու վճարեցի իմ պատվերը։ Բնականաբար անհանգից սպասում եմ, երբ իմ առաջին պատվերը գալու, որ ես ստանամ, հա, ու երբ առաջին պատվերը ստացա, ուրախացա, հասկացա, որ իրականում ընդհանրապես անհանգստանալու առիթ չկար,
Իրականում ամեն ինչ շատ պարզ է, շատ հեշտ է։ Եվ ամեն ինչ ստացվեց, այնպես որ եթե դուք ունեք նման վախեր, դա նորմալ է, բայց եկեք այդ վախերը հաղթահարենք ու հասկանանք, արժի վախենալ, թե չարժի։ Եթե այսքան կանեք, այսօր իմ նորեկներից մեկը ինձ ասում է, ինչքան շատ մարդ կա թիմում, մի տեսակ խճճվել եմ, ես հասկանում եմ, դա էլ կարա լինի, մյուս վախերից մեկն էլ նաև դա է։ Ինձ կներեք, որ ես բոլոր մեկնաբանությունները չեմ հասցնում կարդալ, որովհետև եթե շատ կարդամ, չեմ հասցնի։ Հա, էլի ասել, հետո անպայման կանտրադառնամ, եթե ինչ-որ կարևոր բան բաց թողնեմ։ Տեսեք, ուրեմն հենց մյուս վախերի մեջ էլ դա է մտնում, իմ նորեկներից մեկու շատ դեպքերում լինում է, երբ նորեկները գալիս են, տեսնում են ինչքան շատ մարդ կա նախագծում, հենց այն, որ շատ մարդ կա նախագծում, դա ձեզ պետք է ավելի շատ փաստի այն մասին, որ այստեղ ուրեմն մի բան կա, որ այսքան մարդ կա, քան հակառակը, քան անհանգստանաք ու մտածեք, վայ, ես ոչինչ չեմ հասկանա։ Նորմալ է, վախերից մեկն է գալ նոր միջավայր, տեսնել շատ մարդկանց, լսել մի քանի կարծիքներ ու առաջին օրը չպատկերացնել ինչի մասին է խոսքը, բայց եթե դուք եկել եք թիմ, ուրեմն դուք ունեք մարդ, ով ձեզ հրավիրել է։ Դուք իր հետ պիտի կապ պահեք, դուք ձեր հարցերը, ձեր վախերի մասին պետք է իր հետ կիսվեք, ասեք, սա ինչ է նշանակում, այն ինչ է նշանակում, որ ձեր նաստավնիկը ձեզ ուղղություն տա։ Յուրաքանչյուր նաստավնիկ, այսինքն այն մարդը, ով ձեզ հրավիրել է նախագիծ, ինքը պատրաստ է ձեզ օգնել։ Տեսեք, ում ես հրավիրել եմ նախագիծ, ես պատրաստ եմ ձեզ հետ ամեն օր աշխատել, ձեզ զրոյից սովորեցնել, բացատրել, ներկայացնել, ձեր բոլոր հարցերին պատասխանել, բայց դուք պետք է շփվեք, դուք պետք է հարցերը տաք, դուք պետք է չկորեք, որպեսզի նաստավնիկը կարողանա ձեզ հետ աշխատել։ Օրինակ, երբ ես առաջին անգամ եկա բիզնես, ինձ համար էլ էր անսովոր, ընդհանրապես առաջին անգամ է ես նման ոլորտում, ու ինձ համար շատ հետաքրքիր էր յուրաքանչյուր մարդու կարծիք։ Ինչու է կինը այստեղ, ինչու է նա այստեղ, ինչու է մյուսը այստեղ, նրա օգուտը որն է, նա ինչ հաջողություն է գրանցել, այն մյուս ինչ հաջողություն է գրանցել։ Ես որ եկա նախագիծ այն ժամանակ մեր Քնարիկ Խաչատրյանի ստրուկտուրայում 8-9 տնօրեն էին, եթե չեմ սխալվում, ես բոլորի մասին ինֆորմացիա էի հավաքում։ Ինձ շատ հետաքրքիր էր, ով ինչ մասնագետ է, ով ոնց է եկել բիզնես, ուր է հասել բիզնեսում, ինչ հատկանիշներ ունի, որ իրան օգնել է առաջ գնալու համար, հա, ինչքան գումար են վաստակում, ինչ շատ հետաքրքրել է։ Հիմա երբ մեր նորեկները շատ ժամանակ գալիս են ու մի քիչ անտարբեր են լինում այդ հարցում, ես զարմանում եմ, անկեղծ եմ ասում, որտեղ եթե ես լինեմ նորեկ, հիմա եթե ես լինեմ նորեկ, գա մի նախագիծ, որտեղ 1000-ից ավել, այստեղ օրինակ չաթ ունեմ, որտեղ 1000-ից ավել կանայք կան, հա։ Լավ, այսքան կանայք եթե այս նախագծում են, ինչ են այստեղ գտել, այսպես ասած, որն է իրանց շահը, ու ես կիման ու կցանկանամ պարզել, թե յուրաքանչյուրը ինչ հաջողություն ունի, որ ինքը այստեղ է։ Շատ ապրեք, թե ամեն մեկի մոտ մի ձև է։ Այնպես որ երկու վախերից խոսեցինք, եթե հարցեր կան այս երկու վախերի հետ կապված, կարող եք ասել, առաջինը երբ մտնում ենք չաթ, չէ, առաջինը ասեցի, որն է, խապված լինելն էր, հա, երկրորդը երբ գալիս ենք ու տեսնում ենք շատ մարդկանց, շատ գրողների կարծիքներ, մի տեսակ լարվում ենք ու մտածում ենք, վայ, չէ, ես չեմ կարող, ես չեմ հասցնի եւ այլն, հա, այդ թիմային աշխատանքը տեսնելուց վախենում են շատերը։ Բայց դուք ոչ թե վախենալու առիթ պիտի դա օգտագործեք, այլ հակառակը, դրանից պետք է ավելի շատ վստահություն ձեռք բերեք, որովհետև փաստորեն շատ մարդիկ կան, որ այդ նախագծում որևէ մի բան գտել են։ Գնանք առաջ, եթե հարցեր չկան այս վախերից։ Անի գրածն եմ ուզում հասկանալ։ Այսինքն թիմում, չէ, ինչով են զբաղվում եւ ինչու են այդտեղ։ Շատ տեղին հետաքրքրություն է։
Այո, Մարիս ստեղ ես, ինչ լավ է, Մարջան, շատ ուրախ եմ։ Իմ նաստավնիկը Մարի Սարգսյանը շատ ուրախ եմ, որ էստեղ է։ Աղջիկներ, այնքան հարցեր եմ տվել Մարիս։ Այ հիմա այդ հարցերն ա հիշում, այո, շատ եմ ունեցել հարցեր։ Ու հենց դրա շնորհիվ է, որ ես շատ լավ պատկերացրեցի բիզնեսը ու շնորհակալ եմ շատ Մարիին, որ չի եղել մի օր, որ ինքը ինձ ժամանակ չտրամադրի։ Ու ես իրեն փորձում եմ մաքսիմալ դուպլիկացիա անեմ, նույնը իմ աղջիկների հանդեպ։ Եկեք գնանք առաջ մյուս վախից խոսենք։ Տեսեք, վախերից մեկն է, բա որ չկարողանա մարդ գտնել, բա ես չեմ կարողանալու մարդ գտնել։ Բոլոր նրանք, ովքեր գալիս են նախագիծ, ընթացքում հասկանում են, որ այստեղ, որպեսզի բիզնեսը զարգանա, նրանք թիմ պետք է ստեղծեն։ Եվ ահա, այս վախի տեսակ, ովքեր կան, որ այս վախը ունեն, ես չեմ կարող մարդ գտնել։ Շատ դեպքերում անգամ առանց սկսելու որոշում են, որ չեն կարողանա մարդ գտնել, այդ հարց իրանց անհանգստացնում է եւ վերջ չեն էլ սկսում անգամ։ Այնքան տարածված վախ է սա, բայց ասեմ, որ սա էլի անհիմն վախերից մեկն է։ Նորմալ վախ է, բայց հաղթահարելի վախ է։ Հենց այսօր էլ նմանատիպ դեպք եմ ունեցել, զանգ եմ ունեցել, երբ մարդու հետ խոսեցի, ներկայացրեցի բիզնեսը, որ մենք այստեղ պետք է թիմ ստեղծենք, ապրանքաշրջանառություն կազմակերպենք ընկերության համար, հա, պետք է հրավիրենք նոր մարդկանց, ովքեր կցանկանան օգուտ ունենալ, ովքեր կցանկանան նվերներ ստանալ, զեղչեր ունենալ, ովքեր կցանկանան գումար աշխատել, ու մարդը չհամաձայնվեց զուտ նրա համար, որ ես չեմ կարող մարդ հրավիրել։ Տեսեք, աղջիկներ ջան, ես իհարկե եւ բացատրեցի եւ հիմա էլ ձեզ ասեմ, որ այդ ամեն ինչը աշխատանքի process է։ Հավատացեք, ոչ մեկ չի գալիս եւ առաջին օրը մարդ չի հրավիրում։ Եվ եթե առաջի օր ուզում մարդ հրավիրի, առաջի օրը նրա մոտ չի ստացվում։ Եվ դա էլ է նորմալ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, եթե մենք ուզում ենք գումար աշխատենք եւ գիտենք այդ գումար աշխատելու տարբերակ այստեղ կա, ու չցանկանանք սովորել անել այն, ինչը գումար է բերելու։ Դա նույնն է, որ մարդը ցանկանա դառնալ բժիշկ, բայց քանի որ ինքը առաջին օրը մտածում է չի կարող վիրահատություն անել, всё, որոշում է, որ էլ չեմ դառնա բժիշկ, որտեղ ես այսօր վիրահատություն չեմ կարող անել։ Եվ դա նորմալ է, որ ինքը այսօր չի կարող վիրահատություն անել, որովհետև վիրահատությանը հասնելու համար ինքը պետք է ճանապարհ անցնի։ Ինքը պետք է ուսուցում ստանա, որպեսզի կարողանա վիրահատություն անել։ Ապա ինչպես ինքը պետք է գա բիզնես ու առաջին օրը կարողանա մարդ հրավիրել։ Դա մասնագիտություն է։ Պետք է սովորել ինչպես դա անել։ Եվ որպեսզի դա որակով լինի, պետք է շատ ուշադիր լինել, լսել նաստավնիկին եւ քայլ-քայլ գնալ առաջ։ Ոչ ոքի մոտ դա միանգամից չի լինում։ Եվ մյուսը, հենց այն, որ այսքան մարդիկ կարողանում են առաջ գնալ, դա պետք է պատճառ լինի, որ մտածեք, ձեզ հարց տաք։ Իսկ ինչպես է լինում, որ օրինակ այսինչ մարդը կարողանում է, ես չեմ կարողանում։ Ինչի ենք մենք մեզ թերագնահատում։ Շատ դեպքերում այո, մենք մեզ այս հարցում թերագնահատում ենք։ Ես չեմ կարող սա, ես չեմ կարող նա։ Եկեք հակառակը մտածենք, հա, ես կարող եմ, ես սա եմ կարող, ես նա եմ կարող, ես նա եմ կարող։ Մենք մեզ խանգարում ենք, այսպես ասած, այսպիսի դեպքերում, երբ մենք որոշում ենք դեռ գործը չսկսած, ես դա չեմ կարող անել։ Դրա համար այս վախը ում մոտ որ կա, ես ձեզ առաջարկում եմ ոչ թե մտածեք, որ ես չեմ կարող դա անել, այլ եկեք հասկանանք այդ ինչ են անում մյուսները, այդ ինչպես են անում մյուսները, որ ես պետքա չկարողանամ ըստ ինձ։ Եթե դուք ուսումնասիրեք, եթե դուք լսեք նաստավնիկի խորհուրդները, հավատացեք ամեն ինչ ստացվելու է։ Ես դա վստահորեն եմ ասում, որովհետև ես ինքս երբ եկել եմ նախագիծ, այնպես չի, որ ես կարողացել եմ լիքը մարդ հրավիրել իմ թիմ։ Ես բազմիցս ասել եմ, որ եղել եմ մենակ ես եւ իմ նաստավնիկը, բայց այսօր իմ թիմում արդեն 3000-ից ավել մարդ կա գրանցված։ Իմ թիմում, բայց ես մենակ եմ եղել ու իմ նաստավնիկը։ Սովորեցի չէ, սովորական մայրիկ, տնային տնտեսուհի,
երբեք չեմ եղել ցանցային բիզնեսում, ոչ մի տեսակի, առաջին իմ փորձն է եղել ու ստացվել է։ Ես ինձ ասում էի, եթե Մարի Սարգսյանը կարողանում է, Աննա Թամազյանը կարողանում է, Քնարիկ Խաչատրյանը կարողանում է, Սոնա Հովհաննիսյանը կարողանում է, բոլորը մայրիկներ, տնային տնտեսուհիներ, այնտեղ տնօրեն ունեինք, որ Պուջուր Բալիկի հետ էր աշխատում, երբ ես նոր էի նախագծում ու մտածում եմ, այսքան կանայք կարողանում են, ես ինչի պիտի չկարողանամ։ Այնպես որ սա մի սարքեք պատճառ, որպեսզի չսկսեք ու չաշխատեք մի նախագծում, որը ձեր նպատակին է հասցնելու։ Այսինքն, գիտեք ոնց որ մենք սոված լինենք ու խոհանոցում ամեն ինչ լինի, բայց չհելնենք պատրաստենք, հաց ուտենք։ Ասենք, բավոր սենց լինի, բավոր հանկարծ լավ, չգիտեմ, բավոր հանկարծ պլիտայի կողքը չկանգնեմ, ճաշը վառվի օրինակ, հա։ Կանգնիր պլիտայի կողքը թող չվառվի, եթե դու սոված ես, եթե քո երեխան սոված է, դու իրան պետքա կերակրես։ Եթե ուտելիքը կա, վեր կաց պատրաստի։ Եթե չկա, ուրեմն մտածի որտեղից ստեղծես, չէ՞, ուտելիքը։ Այսինքն, եթե հիմա կա մի նախագիծ, որը մեզ տալու է լավ եկամուտ, մենք նստենք ու մտածենք, բավոր չստացվի, հա, բավոր չկարողանանք։ Կարծում եմ այդքանը խելամիտ չի։ Եկեք գնանք առաջ ու մյուս վախից խոսեմ։ Մի հատ տարածված, շատ տարածված վախ ասեմ, երբ ասում են, օй, բոլորը Ֆաբերլիկում են, էլ մարդ չի մնացել, որ գրանցեն, ով է ծանոթ ես վախին, ես կարծիքին։ Կարծում եմ 90%-ը։ Բոլորն արդեն Ֆաբերլիկում են, ես այլևս էլ տեղ չունեմ այստեղ, հա, կամ իմ շրջապատում բոլորը անում են այդ գործը։ Իհարկե դեռ չգիտեն ինչ գործի մասին է, բայց բոլորն անում են այդ գործը։ Սիրելի ընկերներ, ես ձեզ ասեմ ավելին, դուք չեք պատկերացնի, թե ինչքան քիչ տոկոսն է գրանցված Ֆաբերլիկում։ Տեսեք, ես իհարկե այդ ստատիստիկան ունեմ, այդ հաշվետվությունն արդեն պատրաստ այսպես ասած, հա, թե ինչքան է իրականում տոկոսային հարաբերությունը Հայաստանի բնակչության եւ ոչ միայն, բայց մեր ձեռքում Հայաստանի նկա, ուղղակի այս պահին չեմ հիշում որտեղ է, որ ձեզ ցույց տամ, անպայման եթերից հետո ձեզ ցույց կտամ։ Աղջիկներ, նախ ասեմ, որ առաջին հերթին շատ ուժուր տոկոսն է գրանցված ընկերությունում։ Դա 100% ձեզ բան եմ ասում։ Ինչու են այդպես ասում, որովհետեւ մարդիկ սիրում են ուղղակի մի բանը, այսպես ասած, սարքել մի քիչ ավելի ճոխացրած, հա, բոլորը գրանցված են, չէ, բոլորը գրանցված չեն, տեղը շատ կա, բացի դա, եթե անգամ ձեր շրջապատում բոլորը գրանցված լինեն, եթե անգամ մեր առաջ 40-ից ավել երկրներ կան, մեր բիզնեսը զարգանում է միջազգային մակարդակով, բոլորովին կարևոր չի, թե ձեր շրջապատում քանի հոգի են վերցնում կատալոգ եւ վաճառք անում։ Եվ երկրորդ բանն ասեմ, որ այն մարդիկ, ում որ դուք գիտեք, ովքեր ձեր շրջապատում անում են այդ գործը, դուք դա նկատի ունեք կատալոգով վաճառք, ես վստահ եմ։ Եվ այդ մարդիկ միգուցե տարիներ շարունակ նույն աշխատանքը կատարում են, բայց նրանք ֆինանսապես չեն անկախացել, չեն աճել։ Ինչ իմաստով եմ ասում, այսինքն իրենք վաճառում են իրենց շրջապատի մարդկանց, եւ օրինակ 10 տարի վաճառք են անում իրենց շրջապատի մարդկանց եւ դրանով ոչ մի ավել քայլ չեն կատարել։ Ես մի հատ այսպեսի հասարակ օրինակ բերեմ, հա։ Ես ճանաչում եմ մի մարդու, երբ դեռ ես երեխա եմ, այ ովքեր որ իմ գյուղից են, այսպես ասած, նրանք գիտեն իր մասին, ում մասին եմ ասում, մարդ, ով տարիներ շարունակ վաճառք անում, ոչ միայն Ֆաբերլիկ ընկերության ապրանքատեսականին, այլ նաև մի քանի ցանցային ընկերությունների եւ ինքը տարիներ շարունակ ոչ մի ֆինանսական աճի չի հասել։ Բայց ես երբ իմ օրինակն եմ նայում, ես ընդամենը 2.5 տարում, եթե հաշվենք տարի ու մի քանի ամսում, ես տնօրենի ստատուսում եի արդեն։ Այսինքն Ֆաբերլիկ էլ կա, Ֆաբերլիկ էլ այսպես ասած, հա, պետք չի նայել այն մարդուն, ով ճակերտավոր Ֆաբերլիկ է անում,
որովհետև չգիտես ով ոնց է դա պատկերացնում, այդ աշխատանքը պատկերացնում։ Մարդ կաղակի կատալոգով վաճառքը համարում է ֆաբրիկաներ, բայց ինձ համար դա այն եկամտաբեր տարբերակը չի։ Ինձ համար ֆաբրիկը դա միջազգային ընկերություն է, որը ինձ հնարավորություն է տալիս միջազգային բիզնես զարգացնել, ունենալ սեփական ինտերնետ խանութ։ Իսկ սեփական ինտերնետ խանութը կարող ենք զարգացնել 40-ից ավել երկրներում։ Դա մեծ թիվ է։ Եվ այստեղ մարդկային թիվը չունի սահման։ Այնպես որ մոռացեք այն մտքի մասին, որ բոլորը գրանցված են ֆաբրիկում։ Դա էլ է նորմալ, բայց մոռացեք, որտեղ ես երբ եկա բիզնես, ես էլ այնպես մտածում։ Բայց եկեք ու տեսեք, որ բարձվեց, որ ես սխալ էի մտածում, որտեղ եթե ես մտածում եմ, ես մարդ չեմ կարող գրանցել, այսօր ես մեծ թիմ ունեմ։ Ու դուք էլ կարող եք այդ թիմը ունենալ։ Հետո բոլոր գրանցվողները չէ, որ հասկանում են բիզնեսը եւ մնում են բիզնեսում, հազար ու մի պատճառով դուրս են գալիս բիզնեսից։ Բացի դա տարիներ անցնում են, մարդիկ մեծանում են, նոր չափահաս մարդիկ են լինում, նոր մայրիկներ են իհատ գալիս, ում գումար է պետք, ում աշխատանք է պետք։ Այնպես որ հասարակությունը զարգանում, առաջ է գնում, մեծանում է եւ դուք մի մտածեք, որ մարդիկ վերջացան։ Դա абսուրդ է, այսպես ասած։ Եթե այդպես մենք մտածենք, ուրեմն բոլոր ոլորտներին է դա վերաբերում, ուրեմն մենք պիտի դպրոց չգնանք, մասնագիտություն չստանանք, որովհետև եւ շատ մանկավարժներ կան, եւ հաշվապահներ կան, եւ բժիշկներ կան, ամեն ինչ, ամեն մասնագիտությունից էլ կա։ Եթե այդպես մտածենք, մենք պետքա ոչինչ չանենք։ Իսկ եթե անենք ու ավելի լավ, այսինքն զարգացնենք բիզնեսը ոչ թե անհաջողակների օրինակին նայելով, այլ հաջողակների օրինակին նայելով ու առաջ գնանք։ Այո, նարս, դա ավելի շատ զբաղվել է, քան լուրջ բիզնես։ Դե ինչ, եկեք առաջ գնանք, այս վախը հանեք ձեր մեջից, սա ծանոթ վախ է, սա շատ հայտնի վախ է, բայց դա խանգարելու է ձեզ, որպեսզի դուք առաջ գնաք։ Դա ձեզ պետք չի, ես ձեզ խորհուրդ եմ տալիս, ինչքան շուտ ազատվեք այդ մտքերից, այնքան ավելի լավ։ Ես ունեցել եմ այդ մտքերը եւ իմ նաստավնիկի շնորհիվ ու օգնությամբ ազատվել եմ այդ մտքերից։ Ուրեմն մյուսը շատ ես լսում եմ այս արտահայտությունը, երբ ասում են ես չեմ կարող խոսել, ես շփվող չեմ։ Հենց ինձ էլ են ասում, ես քո նման չեմ կարող խոսել։ Հնարավոր է հիմա դուք լսում եք եւ դուք էլ ունեք այդպիսի կարծիք։ Անս իրականում ամեն ինչի համար էլ ժամանակ է պետք, բայց պետքա հասկանալ, որ այդ ժամանակը ոչ թե անիմաստ անցկացնենք, այլ ուսումնասիրելու վրա անցկացնենք, հասկանանք, էլ այսպես ասած, ոչ թե ուղղակի ասենք ու անցնենք առաջ։ Տեսեք, այս հարցը ինձ միշտ ասում են, ես քո նման չեմ կարող խոսել, ես խոսկան չեմ եւ այլն եւ այլն։ Աղջիկներ այս նախագծում այնքան չխոսկան կանայք են այսօր շատ լավ խոսում, դա էլ է ժամանակի հարց։ Այսա իսկապես ժամանակի հարց է, որովհետև երբ դուք մի բան գիտեք, երբ դուք մի բանի մասին ճիշտ ինֆորմացիա ունեք եւ այդ բանը ձեզ դուր է գալիս, դրա մասին դուք կարող եք խոսել այնքան, որ դուք էլ չեք պատկերացնի։ Տեսեք, ես միշտ օրինակ եմ բերում։ Եթե դուք մի հատ ֆիլմ եք դիտել, այդ ֆիլմը շատ եք սիրում ու շատ եք տեսել, Երբ ձեր ընկերուհուն տեսնեք, դուք մեծ սիրով կարող եք պատմել այդ կինոյի մասին։ Կպատմեք սենց էմոցիաներով, որտեղ դա ձեզ դուր է եկել։ Հա, հասկանում եք։ Այդ դեպքում վստահ եմ կկարողանաք, բայց երբ ձեզ օրինակ մի այնպիսի հարց տան, որի մասին դու գաղափար չունեք, բնականաբար ոչինչ էլ չեք խոսի։ Դա էլ է նորմալ։ Ես ձեզ ավելին ասեմ, այնպես չի, որ ես ինքս միշտ խոսկան եմ եղել։ Այդպես չի եղել։ Ես միշտ օրինակ եմ բերում իմ ընկերուհու առաջին խոսքերը, եթե ինքն ինձ այստեղ լսեր, միգուցե լսում ա, չգիտեմ, միշտ ես իմ աղջիկներին պատմում եմ, որտեղ դա իմ ոչ տպավորվել է, երբ առաջին անգամ ես ուղիղ եթեր արեցի, ու իմ կուրս ընկերուհին, իմ մոտ ընկերուհին ասեց. «Մարիամ, դու քո ձայնը մենք չէինք լսում ու դու ուղիղ եթեր ես անում»։ Ասեցի փաստորեն։ Այնպես որ աղջիկներ ջան, դուք այդ հարցը շրջանցեք,
ու դրա մասին մի մտածեք։ Հետո այնպես չի, որ անպայման պետքա շատ խոսեք, որպեսզի կարողանաք աշխատել, չէ։ Իրականում կան մարդիկ, ում ձայնը չի երևում, չի լսվում, բայց իրենք սուս-փուս, այնքան լավ են աշխատում, այնքան լավ են առաջ գնում, որ իրենց պետք է չի շատ խոսել։ Օй, նար, այդ լրիվ ուրիշ թեմա է, այո, ցավոք սրտի շատ մարդիկ մտածում են, որ երբ մենք բիզնեսը ներկայացնում ենք, ինչ-որ բան համոզում ենք։ Ասեմ, լավ բան ասես Նարեն, այս մասին չեմ կարող չխոսել, ես ոչ ոքի չեմ համոզում, որպեսզի իրենք լավ գումար վաստակեն, որպեսզի իրենք զարգանան, իրենք կայանան, իրենք իրենց կյանքի որակը փոխեն, ավելի շատ վաստակեն, ավելի շատ ազատ ժամանակ ունենան, չեմ համոզում, հավատացած եղեք ոչ ոքի։ Ինձ էլ չեն համոզել, որ ես այսօր իմ տանից նստած լավ վաստակեմ, նոր պլաններ կազմեմ, հա, նոր հաջողությունների հասնեմ, ինձ ոչ ոք չի համոզել։ Ոչ ոք չի ստիպել, ես ոչ մեկի համար չեմ աշխատել, աշխատել եմ ու աշխատում եմ իմ համար, իմ նախաձեռնությամբ, իմ որոշմամբ, իմ խելքով, այսինքն համոզել, ինչ համոզել, համոզել մարդուն, որ լավ վաստակի, չէ, ընդհանրապես կարելի է ներկայացնել այն, ինչը որ կա, երբ մարդը չի պատկերացնում, ինչ ես դու իրեն առաջարկում, եւ դու փորձում ես իրեն բացատրել, որ ձեր իմացածը նա չի, այլ սա է, մարդկանց թվում է, թե դու իրեն համոզեցիր, չէ։ Եթե հիմա ինչ-որ մեկինց լսում է եւ մտածում է, որ իրեն պետք է համոզել, այդպես մի մտածեք, ձեզ ոչ ոք չի համոզում եւ դուք էլ չպիտի համոզեք։ Երբ իմ աղջիկներն ասում են չկարողացա համոզել կամ համոզեցի, ասում այդ բառը մոռացեք ու չօգտագործեք էլ։ Համոզելս ո՞րն է։ Այնպես որ դա անցեք առաջ Ռուզան ջան, ճիշտն ասած չէի ցանկանա այդ հարցին հիմա պատասխանել, բայց ինձ կհիշեցնես կասեմ դրա մասով։ Так, մյուսը ժամանակս չի հերիքում։ Տարածված վախ։ Երբ մարդը իրոք այդպես էլ մտածում, այսինքն իսկապես ինքը մտածում է, որ իր ժամանակը չի հերիքի։ Եվ գիտեք ինչն է ամենահետաքրքիրը, որ ասում է դա շատ ժամանակ հենց են մարդը, ում հետ դու շփվում ես սոցկայքում։ Այսինքն դու տեսնում ես, եթե օրինակ ես ինչ-որ մեկին հրավիրում եմ եւ ինքը ասում է ժամանակ չունեմ, եթե ես իր հետ ծանոթացել եմ սոցկայքում, նա արդեն իսկ ժամանակ ունի, եթե ունի սոցկայք, դա մեկ։ Մտածեք դուք այդ մասին, հա։ Մյուսը, մտածեք, որ դուք ունեք 24 ժամ, ինչպես բոլորը։ Այսինքն ժամանակ մենք ունենք հավասարապես, բայց եկեք մտածենք, մեր ժամանակը ինչի վրա ենք ծախսում, ինչի եք դուք վախենում, երբ ձեզ կա 24 ժամ, եւ ձեզ առաջարկում են այդ 24 ժամից 2-3 ժամ հատկացնել, սովորել ծանոթանալ մի ոլորտի մասին, որը ձեզ բերելու է միլիոնների եկամուտ, բառից բուն իմաստով եմ ասում։ Այսինքն ծանոթանալ մի այնպիսի նախագծի, որը ձեր կյանքը գլխի վրա կարա շուռ տա։ Որ դուք կարող եք ազատ լինել, որ դուք կարող եք լավ վաստակել, եւ դուք ժամանակ չունեք օրը 2-3 ժամ հատկացնելու այդ ոլորտը ուսումնասիրելու, իսկապես, բա դուք ինչ եք անում 24 ժամ, ինչի վրա եք ծախսում։ Ինչ ֆիլմ եք դիտում, ում հետ եք հեռախոսով խոսում, սոցկայքերում ինչ եք անում, եկեք հարց տվեք ինքներդ ձեզ, մի հատ ցուցակ կազմեք, ինչի վրա եք ծախսում ձեր ժամանակը, եւ տեսեք արդյոք արժի այդ գործողությունների վրա ծախսել ժամանակ, որտեղից դուք ոչ մի օգուտ չունեք։ Մարդիկ կան, ես այսպեսի մի բան ասեմ, շատ է եղել, երբ ես անգամ գրանցել եմ նոր մարդուն, նորեկին, հա, իր հետ աշխատանքը տանում եմ, հետո ինքը ասում է ես չեմ կարող, որովհետև ժամանակ չունեմ, բայց ինքը սոցկայքով խաղ է խաղում, ինձ խաղ է ուղարկում։ Նման շատ դեպքեր, կամ մտնում եմ իր Facebook-յան էջի լենտան պտտացնում եմ, ինչ ասես պաջելիցա կարված, հա, նորություններ, հումորային չգիտեմ ինչեր, հա շատ լավ է, եթե իր նախասիրությունների մեջ է մտնում, բայց ինքը ժամանակ ունի, չէ, դրա համար։ Եթե մարդը ժամանակ ունի, ժամանակ անցկացնել սոցկայքերում, ինքը դա կարող է վերածել եկամտաբեր բիզնեսի։ Այնպես որ այս վախը հանեք, որ մտածում եք դուք ժամանակ չունեք, դուք նույնքան ժամանակ ունեք, որքան որ յուրաքանչյուր մարդ հարցը նա է, թե ձեր այդ 24 ժամը ինչի վրա եք ծախսում։ Գտեք այդտեղից 2-3 ժամ, հատկացրեք այս մասնագիտությանը։ Սա մասնագիտություն է, սովորեք,
ծանոթացեք մանրամասներին, եթե իսկապես դուք ունեք նպատակ, իսկապես ուզում եք լավ ապրեք, դուք ավելի շատ ժամանակ կգտնեք այդ ժամանակ արդեն։ Ինքներդ եք արդեն ցանկանալու շատ աշխատեք, որպեսզի ավելի շուտ արդյունքի հասնեք։ Այսօր իմ աղջիկներից մեկն ասում է, ես գիշերը երևի չկարողանամ քնել։ Ուզում եմ ավելի շատ ժամանակ լինի, որ ավելի շատ աշխատեմ, ավելի շուտ արդյունքի հասնելու համար։ Գիտեք ինչն է, երեխեք ջան, հա, դա շատ հարմար պահ է, ասել ժամանակ չունեմ, բայց իրականում հավատացեք, ես մի բան վստահորեն ասեմ, հենց զբաղված մարդիկ են այս բիզնեսում հաջողում։ Ես դրանում համոզվել եմ։ Երբ ես եկել եմ բիզնես, իմ նաստավնիկը վարձու աշխատող էր ու ծանրաբեռնված գրաֆիկով աշխատում էր։ Մենք եղել է աշխատել ենք միասին գիշերվա 2-ին։ Մենք հիմա էլ շատ ժամանակ էլի խոսում ենք 8 ժամերին։ Աշխատել ենք իր այդ հանգստյան ժամին, հա, երբ ինքը կեսօրին 1 ժամ ազատ ժամանակ ուներ, մենք այդ ժամանակ խոսել ենք, կամ գրում ենք, Մարկ, կարողանաս հարմարացնել, մի հատ հարց ունեմ, հենց հարմարացնես ինձ կզանգես, գիտեմ, որ ինքը աշխատանքի է, չեմ կարող զանգել, բայց գրում եմ, որպեսզի հենց հարմարացնի ինձ զանգի, կամ հենց գա աշխատանքից տուն ինձ զանգի։ Այսինքն մենք միասին, ես դա տեսել եմ, ինչ է նշանակում, ես զբաղված կինը, աշխատանք ունեցող կինը, նաև բիզնես ազարգացնում, որի շնորհիվ այսօր ինքը ուրիշի ձեռքի տակ աշխատողը չի, ուրիշի բիզնեսի մեջ չի, ուրիշի բիզնեսի համար չի աշխատում, այլ ունի իր սեփական բիզնեսը, իր բիզնեսն ազարգացնում։ Երբ ուզում են ժամանակ է աշխատում, քանի ժամ ուզում են, քան է աշխատում, ում հետ ուզում է, նրա հետ է աշխատում։ Դա օրինակ վարձու աշխատողի դեպքում, կամ մայրիկների դեպքում, աղջիկներ, իմ թիմում կա 5 երեխաների մայրիկ, այդ չգիտեմ, Մելիլիթը էստեղ է թե ոչ։ Ես երբ առաջին անգամ ինքը նախագծում էր ու լավ սկսեց, գրանցումներ էր անում ու իր նաստավնիկն ասեց, գիտես, Լիլիթը 5 երեխա ունի, ես ապշել էի։ Էլ չեմ ասում, մեր Նարինե Գալստյանը, Ալա Միրզոյանը ու շատ աղջիկներ, ովքեր 3 բալիկներ ունեն, փոքր բալիկներ։ Մեր Նարինե Գալստյանը այսինքն իր նորածին բալիկին գրկած աշխատում է, որտեղ ինքը գիտի ինչի համար անում։ Ինքը դա անում է երեխայի համար, շատերը երեխային գրկած Facebook-ի լենտաներում կարդում են անանունների, գրում են անանուններին օգնություն, խորհուրդ, քննադատություն, ու չգիտեմ, չէ, Facebook-ում պատտվում են իրենց երեխայի հետ։ Որովհետև ես էլ եմ այդպես եղել, երբ իմ բալիկը պուջուր էր, ինքը կաթիկ էր ուտում կամ քնում էր, ինչ էի անում, ես այն ժամանակ մայրիկների ակումբ, հեռուստացույց, սերիալներ էի նայում, լենտաներում էի պտտվում, գրուպաներում էի պտտվում, բայց որ ասում են երեխա ունեմ եւ չեմ կարող, դու քո երեխային գրկած ես վստահ եմ ինտերնետում ես։ Դու կարող ես այդ ժամանակը հատկացնել բիզնեսի, այնպես որ ժամանակ չունենալը դա պատճառաբանություն ես կարող եմ ասել, կամ իսկապես վախ է, որը կարելի է հաղթահարել, որը կարելի է մտածել, լավ, ինչ անեմ, կամ ինչպես տեղավորվեմ ժամանակից մեջ, որ ես իմ ուզածին հասնեմ, որտեղ երբ մենք ինչ-որ բան շատ ենք ուզում, մենք դրա համար ժամանակ ենք գտնում, ինչը որ չենք ուզում, մենք դրա համար ժամանակ չունենք, դրանում ես վստահ եմ, դուք բոլորդ էլ այդպես եք, եթե կա օրինակ առիթ, որին դուք շատ եք ուզում մասնակցել, բայց լիքը գործ ունեք, դուք այնքան արագ կանեք այդ գործը, որ շուտ հասնեք, բայց եթե դա այնքան էլ ձեզ սրտով չի առիթը, օրինակ ամուսինն ասում է, ինչ տեղը պիտի գնանք, դուք չեք ուզում գնաք, դուք գործ եք ստեղծում, մեկ էլ տեսնում եք մի հատ ու բորկա եկամ, գիտես, ես այնքան գործ ունեմ անելու, որ չեմ կարող, բայց եթե տեղը ձեզ է պետք, դուք արագ բոլոր գործերը կանեք, ասեք, գիտես, ես բոլոր գործերից պրծել եմ, կարող ենք ես ինչ տեղը գնալ։ Այսինքն ամեն ինչ մեզանից է կախված, մենք ինչ ուզում ենք, նա էլ լինում է։ Եղեք չեմ հասցնում կարդամ ձեր բոլոր գրածները։ Գնանք առաջ, հա։ Այս վախի մասին արդեն սկզբում խոսեցի, շրջապատի կարծիքը եւ վերաբերմունքը, որը շատերին խանգարում է, շատերն են դրանից վախենում, անհանգստանում, նեղվում, կոմպլեքսավորվում, բա ինչ կասեն, բա սա ոնց կասի, բանա ոնց կընդունի, վայ դու ես ինչ ես անում։ Եթե մենք ապրենք շրջապատի կարծիքով, իրանք միշտ մեր արածների մեջ գտնելու են մի բան, որ քննադատեն։ Բայց եթե, տեսեք, ես իմ օրինակով բերեմ, եթե ես գիտեմ, որ ես լավ բան եմ անում, եթե ես գիտեմ, որ իմ խիղճը մաքուր է, այսինքն ոչ ոքի չեմ խաբում, ոչ ոքի չեմ վնասում, ոչ ոքից պարտքով գումար չեմ ուզում կամ ընդհանրապես ինչ-որ մի բան չեմ ուզում, այլ հակառակը, ես մարդուն օգնում եմ, ես այսօր գումար եմ աշխատում եւ մարդուն օգնում եմ, որ նույնը սովորացնեմ ինքը գումար աշխատի, ապա շրջապատը ինչ պետք է ասի ինձ,
որ ինքը ճիշտ լինի։ Դրա համար ինձ այս պարագայում շրջապատի կարծիքը չի կարող խանգարել ու ձեզ էլ չպիտի խանգարի։ Եթե մենք լսում ենք շրջապատի կարծիքներ, իրանք կարան շատ տարբեր լինեն, լսեք, բայց վերլուծեք, նոր որոշում կայացրեք, եկեք հասկանանք այդ շրջապատի կարծիքը ինչի համար է դա ասում։ Արդյոք այն մարդը, ով մեզ քննադատում է, մեզանից լավն է, մեզանից խելացի է, մեզանից հաջողակ է, կամ այդ ոլորտից ընդհանրապես ինչ-որ բան հասկանում է, հա? Արդյոք ինքը գիտի ինչ է ասում, թե ուղղակի լսել է, հա, գիտես, մեր հարևանի հարսը Ֆաբերլիկ է անում, ու չգիտեմ, ասում է, օգուտ չկա։ Դու էլ մի արա, դու էլ օգուտ չես ունենա, վայ, Ֆաբերլիկ ես անում, վայ, գիտես ինչ տարածված է։ Երեխեք, այնքան բաներ են ասում շրջապատից ու մարդկանց խանգարում են, որ իրանք առաջ գնան։ Թույլ մի տվեք, որ ձեզ խանգարեն, թույլ մի տվեք ուղղակի։ Դուք ձեր խելքը ունեցեք, դուք ձեր սեփական կարծիքով առաջնորդվեք։ Շրջապատի մարդիկ միշտ կխոսեն, կքննադատեն, բայց եթե դուք իրենց լսեք, դուք եք տուժելու առաջին հերթին։ Դա նորմալ է մեր հասարակության մեջ խառնվել ուրիշի գործերին։ Այսինքն գիտեք ոնց է, մարդը իր շատ ժամանակ ինքն իր հարցերը չի կարողանում լուծել, բայց կողքի մարդկանց բոլորի հարցերը լուծում է, ինքը բոլոր հարցերում մասնագետ է։ Այս սենց արա, այնց արա, բայց այդ նույն հարցում ինքը չկա։ Ասենք, երբ մարդը սեփական ֆինանսական հաջողություն չունի, պարտքեր ունի եւ այլն, ու մեկ ուրիշը իր հարևան ուզում է հաջողի, ասում է դու չես կարա, դու գործ չունես։ Հա, հնարավոր է այդ մարդը չի կարող, բայց ի՞նչ գիտի, որ ես կարող եմ, թե չեմ կարող։ Օրինակ, երբ ինձ ասում են, հա, ինչ գործ ունես, այդ քո խելքի բանը չի, դու ափսոս ես, տարբեր բաներ եմ լսել, տարբեր կարծիքներ, բայց դուք ի՞նչ գիտեք, ես ինչ եմ ուզում, ես կարող եմ, ես չեմ կարող, հա, կամ դա իմ խելքի բանն է, թե իմ խելքի բանը չի։ Այնպես որ ինքնավստահ եք ու մի բան որ անում եք, մտածված արեք ու ում որ լսում եք, մտածված լսեք, հասկացեք, այո, այդ մարդուց արժի խորհուրդ վերցնել, թե ոչ, ինքը տվյալ ոլորտում ինչ որ հաջողություն ունի, որ մեզ խորհուրդ տա։ Ինչի ենք մենք դրանից վախենում, դրանից անհանգստանում, վա ինչ կասի մեր հարևան Վարդուշ տոտան։ Նենց որ աղջիկներ, ձեր սեփական մտածելակերպով ու ձեր սեփական նպատակների ետևից գնացեք։ Եթե դուք վատ բան չեք անում, ուրեմն անհանգստանալու բան էլ չունեք։ Գնանք առաջ։ Ահա, սա էլ է հետաքրքիր վախ։ Վախենում են, որ չեն կարողանա գնումներ կատարել։ Լինում է այդպես, վայ, ես չեմ օգտվում Ֆաբերլիկից, ես գնումներ չեմ կարող անել եւ այլն, ու սա խանգարում է մարդուն անգամ սկսել կամ շատ ժամանակ սկսել է նախագծումը, որ ես չեմ կարողանա գնումներ կատարել։ Սա ամենահեշտ բանն է։ Ամենա։ Տեսեք, եթե հիմա կա ինչ-որ մեկով մտածում ենք չի կարողանա գնումներ անել, կարող ինքը այսօր չի կարող գնումներ անել, բայց ես վստահ եմ, որ 10 օր հետո իր շամպունը վերջանալու է, իր օճառը վերջանալու է, իր ատամի մածուկը վերջանալու է, լվացքի փոշին վերջանալու է, իր ամանի հեղուկը վերջանալու է, ու ինքը գնումներ է կատարել, ինչ որ մի խանութից գնումներ է կատարելու։ Հիմա ընդհանրապես գնումներ, ես չեմ կարող գնումներ կատարելը, դա հավասար է ասել, ես չեմ պատրաստում լողանամ, ես չեմ պատրաստում լվացք անեմ, տուն մաքրեմ, մաման լվանամ, չգիտեմ, հագնվեմ, նվերներ տանեմ եւ այլն եւ այլն։ Այսպիսի հարցեր, եթե ձեր մոտ կան, ուրեմն դուք չեք կարող գնումներ կատարել։ Բայց եթե դուք այս ամեն ինչը անում եք, ուրեմն դուք տարբերակներ լիքը կարող եք գտնել, որպեսզի ձեր գնումները ապահովեք։ Որովհետև երբ դուք նախագիծ ուսումնասիրեք ու հասկանաք ձեր շահը, այսինքն եթե դուք գիտակցեք, որ եթե ես գնում եմ հարևանի խանութից առնում եմ օրինակ լվացքի փոշի, որը եկել է մի քանի մարդկանց ձեռքով հասել է ինձ, մի քանի անգամ թանկացել է, պարունակում իր մեջ լիքը քիմիա, վնասում է իմ ընտանիքի անդամներին, այդ քիմիան անցնում է նրանց մաշկին եւ այլն, ու հիմա կա մի ընկերություն, որն արտադրում է էկոլոգիապես մաքուր լվացքի փոշի, որը չի պարունակում ոչ մի տեսակ վնասակար նյութեր, հա, ամբողջությամբ բնական ու բուսական է, որը չի անցնում վերավաճառողների ձեռքով, այլ անմիջապես ընկերությունն է ինձ մատակարարում եւ հետն էլ տալիս է ինձ նվերներ, եկեք հասկանանք որտեղ է շահը մեր։
Ով կընտրի որ տարբերակ, օրինակ, խանութի թանկացված եւ քիմիական ապրանք, թե անմիջապես ընկերությունից առանց քիմիա պլյուս նվերներ։ Եթե մենք մի քիչ խորանանք, կտեսնենք, որ մենք այստեղ շահ ունենք, եւ եթե մենք մեր շահը տեսնենք, դա ոնց բացատրենք, որ թողնենք եւ գնանք հակառակ անենք, որը մեզ վնաս է։ Դրա համար գնումներ կատարելը ընդհանրապես վախենալու առիթ չի, հատկապես երբ դուք եկաք նախագիծ, դուք գնում եք այն, ինչ որ ձեզ պետք է։ Հիմա ես անձամբ այս պահին ոչ մի ավելորդ գնում չեմ կատարում, անում եմ այն, ինչ ինձ պետք է, իմ ընտանիքին, իմ տան, վաղը ես ունեմ պատվեր, վաղ կգնամ կստանամ իմ հերթական այս կատալոգի պատվերը, կաշխատեմ վիդեո նկարել, ձեզ ցույց տալ ինչ եմ պատվիրել, իմ տան համար, ոչինչ ավելորդ չեմ պատվիրել, ամեն ինչ միայն իմ տան համար, իմ առօրյա գնումները։ Տեսեք, օրինակ հիմա մենք խմում ենք թե, իմ բաժակը Faberlic-ի բաժակն է, իմ չգիտեմ, հա սպասքն եմ արդեն գնում Faberlic-ից, հագուստը Faberlic-ից է, պատվերից մեջ հագուստ կա եւ այլն եւ այլն, այսինքն գնումներից մի վախեցեք։ Իսկ եթե գներից եք անհանգստանում, ուրեմն դուք խնդիր ունեք գումարային, ուրեմն ավելի շատ պիտի աշխատեք, որ ավելի շուտ լուծեք այդ հարցը, որտեղ իրականում սա գնային առումով շատ հարմար է բոլորին։ Գնացինք առաջ, այս վախը հանեք ձեր մեջ եւ դրա պատճառով մի զրկվեք բիզնեսից։ Մյուսը տեսակը շատ լինում է դեպքեր, ես մարդուն հրավիրում եմ եւ իրեն բացատրում եմ, որ մենք վաճառքով չենք զբաղվում, բայց ինքը մի օր հետո ասում է, ես չեմ կարող, որտեղ չեմ կարողանում վաճառել, չգտա հաճախորդ եւ նմանատիպ բաներ։ Սիրելի գործընկերներ ջան, ձեզ պետք չի, որ դուք վաճառեք ապրանք։ Մոռացեք ապրանք վաճառելու մասին։ Ձեզ պետք է ընդամենը ձեր գնումները կատարեք եւ հրավիրեք նոր մարդկանց, ովքեր նույնպես կցանկանան իրենց գնումները կատարել այս պարագայում 40-ից ավել երկրներում։ Այսինքն ապրանք վաճառել ոչ ոքին ոչ ոք չի առաջարկում։ Եթե կա ցանկություն եւ հավես դրա հետ, ապա խնդրեմ, բայց եթե դուք մտածում եք չեք կարող, ապա մի արեք դա։ Ոչ ոք ձեզ չի պարտադրելու, որ դուք ապրանք վաճառեք։ Ես ձեզ հավատացնում եմ, առանց ապրանք վաճառել դուք ավելի շատ կարող եք հաջողության հասնել, քան ապրանք վաճառելու։ Դեպ ես միշտ մի բան եմ խորհուրդ տալիս իմ աղջիկներին, հենց որ գալիս են մարդիկ ու վաճառքի վրա են խորանում, նաստավնիկներին ասում եմ զգուշ եղեք, վաճառքի մեջ խորացան, իրենք շատ շուտ կհիասթափվեն, որովհետև կտեսնեն, որ վաճառքից եկամուտները 1 տարի, 10 տարի հետո ոչ մի բան չի փոխվելու, իրանք ասել են վայ Faberlic-ում ձեռք չի տալիս։ Դրա համար ոչ թե կենտրոնացեք վաճառքի վրա, այլ կենտրոնացեք բիզնեսի զարգացման վրա։ Իսկ եթե դա ուղղակի հավեսի համար եք անում, եթե հա ձեր շրջապատում կան մարդիկ ուզում են ձեզանից գնեն, իրենք չեն ուզում իրանք օգտվեն, խնդիր չկա, բայց որ ասենք դա է բիզնեսի իմաստը, չէ, բիզնեսի իմաստը դա չէ, դա համագործակցության եւս մի տարբերակ է, որը կան մարդիկ նախընտրում են, այսպես ասեմ, բայց ոչ հիմնական, հա, դրանում մի հիմնավորվեք եւ մի մտածեք, եթե դուք վաճառելու տաղանդ չունեք, այ օրինակ իմ աղջիկներից մեկը ասեց, ես ավելի շուտ եթե վաճառք անեմ, ամեն ինչ նվեր կտամ, ինձ օգուտ չի մնա։ Ես զեղչերը հանած կտամ, ես նվերներ կանեմ, ես տակ կտամ, ես չեմ կարող։ Խնդիր չկա, քեզ պետք չի որ դու վաճառես։ Դու մի քիչ առաջ գնա, բոլորի նվերներ տուր, ու հիմա այդ մարդը ամեն կարտալեկ լիքը նվերներ անում իր հարազատներին։ Ինքը սիրում է դա։ Եթե սիրում է, թող անի, թող նվերներ անի։ Իրան դրանից ավելի լավ զգա, բայց դա չի բիզնեսի իմաստը, հա։ Եվ մի հատ վախ կա, այս վախի մասին հատուկ ալայս եմ ուզում ասել, ինչու որտեղ մենք այս մասին խոսել ենք, ալեստեղ ես, շատ գումար աշխատելու վախը։ Հիմա ասեմ, այս վախը կարող է մի քիչ մարդիկ ճիշտ չհասկանան ինձ, բայց ասեմ, երբ տեսնում են, որ այստեղ կարելի է շատ հաջողել, օրինակ երբ գալիս է իմ թիմ նորեկ եւ ես իրեն ցույց եմ տալիս այստեղի հնարավորությունները, եւ ցույց եմ տալիս, որ բիզնեսում կարելի է լավ մեքենա ունենալ, լավ տուն ունենալ, լավ ճանապարհորդել, միլիոններ վաստակել, վախենում է մարդը։ Իմը չի դա, ես ուր, միլիոնը ուր, հա, ամոթ չի, ես ճոխ մեքենա ունենամ, լավ մեծ տուն ունենամ, տներ ունենամ մի քանի հատ, օրինակ, հա, բայց ինձ դա է մոտիվացրել, երբ ես եկել եմ այս բիզնես ու ես տեսել եմ հաջողակ կնոջ, կանանց, մի շարք, ովքեր այդ ամենին հասել են ու հենց ինձ դա մոտիվացրել է, բայց շատերին դա վախացնում է։
մտածում են ես արժանի չեմ դրան, ես չեմ կարող, այդքան շատ գումար, որ այսքան շատ գումար են ասում, ուրեմն ստեղ մի բան է ինչի։ Շատ դեպքերում ես իմ աղջիկներին ասում մի ասեք, որ այստեղ շատ կարելի է վաստակել։ Ասեք 200-300 հազար, հենց ասեք միլիոն կվախենանք մտածեն, ուրեմն խափում են, հնարավոր չի, Հայաստանում հնարավոր չի միլիոն աշխատել, հա կամ վայով տեսել նման բան, իրականում նման բան կա, մի զարմացեք, մի վախեցեք դրանից եւ մի վախեցեք ու մի մտածեք, որ դուք չեք կարող կամ որ դուք արժանի չեք այդքան գումարին, դուք չգիտեք ինչպես դա կծախսեք, իրականում շատ լավ կարող եք դա ծախսել։ Մի պահ պատկերացրեք, այ ինչ կանեք, եթե 1 միլիոն դրամ ամեն ամիս եկամուտ ստանաք, ինչ կանեք։ Մտածեք, եւ ես ձեզ 100% հավատացնում եմ, որ այստեղ դուք դա կարող եք անել։ Չեմ ասում կարող եք դա անել գրանցվելուց 1 ամիս հետո, բայց լավ աշխատանքի դեպքում անպայման դուք 2-3 տարում ձեր եկամուտները կարող եք հասցնել 1 միլիոն դրամի։ Հա, մարդիկ կան դրանից էլ հնարավոր է։ Դե տեսեք, գիտեք ինչ, իհարկե ես շատ դեպքերում եւ նշում եմ դրա մասին եւ չեմ նշում, բայց այն որ մարդիկ դրանից վախենում են, արդեն համոզվել եմ։ Առաջ չէի համոզվել դեռ, ես այդ վախը երբեք չեմ ունեցել ու միշտ էլ հասկացել եմ, գիտակցել եմ, որ եթե կա բիզնեսում կա մեծ հնարավորություններ, անկախ ինչ բիզնես է, հա, օրինակ ավանդական բիզնեսում։ Բնական է, բա հարուստ մարդիկ, գիտեք ոնց, եթե չպատկերացնեք, որ կարելի է 1 միլիոն դրամ աշխատել, ուրեմն նշանակում է դուք չեք ընդունում, որ այս աշխարհում կան հարուստ մարդիկ։ Կամ ձեզ թվում է, որ բոլոր հարուստ մարդիկ վատ մարդիկ են, իրանց պետքա ատել, իրանց պետքա չսիրել, դրա համար ձեր մեջ այդպիսի մի հատ վիճակ կա ու դուք չեք ուզում հարստանալ, որովհետև հարուստները վատ մարդիկ են։ Իրականում այդպես չի, հարուստները վատ մարդիկ չեն, վատ մարդիկ կարող են եւ հարուստ լինել եւ աղքատ լինել, այսինքն դրանով չի որոշվում մարդը լավն է թե վատն է։ Եթե մարդը խելացի է, եթե մարդը աշխատասեր է, ինքը աշխատում է առաջ է գնում, այո, ինքը կարող է հարուստ դառնալ։ Դա ընդհանրապես կապ չունի իր տեսակի հետ։ Փողը մարդուն չի կարող փոխել։ Փողը կարող է մարդու իրական դեմքը ցույց տալ, բայց այսինքն այնպես չի, հա, որ եթե ահա ինքը հարստացավ, ինքը փոխվեց, ինքը վատը դարձավ եւ այլն, ես չեմ ուզում վատը դառնամ։ Չէ, իրականում այդպես ես չեմ կարծում, որ դա այդպես է։ Իրականում դուք լավ էլ արժանի եք շատ վաստակելուն, լավ վաստակելուն, որովհետեւ եթե ոչ դուք, ապա ով։ Ապա ով։ Ինչու հենց դուք չլինեք այդ հաջողակ մարդը։ Այն մեկ ինձ ասում են, այդ բիզնեսում 100-ից 1-ը կարա հաջողի։ Լավ, ես համաձայն եմ, բայց հենց դուք եղեք այդ 100-ից 1-ը։ Ինչու դուք չլինեք այդ 100-ից 1-ին, չէ՞, ուզում են 99-ի մեջը լինեք։ Իսկ ձեզ ի՞նչն է խանգարում, որ դուք լինեք այդ 100-ից 1-ը։ Աշխատեք ու առաջ գնացեք։ Ինչի նայում եք ով հետ ընկավ, հետ ընկածի կողքը նստում եք։ Նայեք ով առաջ է, առաջ գնացողի ետևից գնացեք առաջ։ Բայց դուք նայում եք ձեր շուրջ ով է ձեզանից հետ, ուզում եք հետ մարդկանց կողքը մնաք։ Մի մնացեք ետևում մարդկանց հետ, գնացեք առաջ գնացողների հետ, ովքեր առաջ են։ Օրինակ ես հենց այս նախագծում հետևում եմ այն մարդկանց, ովքեր այն ստատուսում են ու որին ես ուզում եմ հասնեմ։ Օրինակ, եթե ես ուզում եմ դառնամ ոսկե տնօրեն ընկերությունում, ես հետևում եմ ոսկե տնօրենի ստատուսը անցած մարդկանց օրինակի, իրենց խորհուրդներին։ Երբ ես դեռ տնօրեն չէի, ես հետևում եմ տնօրենի խորհուրդներին։ Ոչ թե օրինակ, եթե ես ուզում եմ վաստակեմ 300,000 դրամ, ես չեմ հետևում 50,000 դրամ վաստակողին։ Ես հետևում եմ 300,000, 500,000 ավել եկամուտ վաստակողի օրինակին։ Եթե ինձ դա է պետք։ Հա, այսինքն դուք հետևեք այն մարդկանց օրինակին, ովքեր վաստակում են այնքան, ինչքան դուք կցանկանաք։ Եթե դուք ուզում եք 1 միլիոն վաստակեք, այդքան կվաստակեք։ Ուզում եք 5 միլիոն կվաստակեք։ Մի վախեցեք այդ թվերից։ Այս աշխարհում շատ փողերը քիչ մարդկանց մոտ են։ Ավելին ասեմ, 90% գումարները պատտվում են 10%-ի մոտ։ Եվ 10% եկամուտը 90% մարդկանց մոտ։ Դուք կարող եք լինել եւ այն տոկոսի մեջ, եւ այն տոկոսի մեջ։ Որոշողը դուք եք լինելու։ Ինչի չլինեք լավի մեջ, ինչու չլինեք շատ վաստակողների շարքում։ Ինչի սպասենք
հրաշքների, չգիտեմ, հա, սպասենք թե ինչ կլինի վաղը։ Եկեք այսօր մենք մեր քայլերով հասնենք մեր ուզածին։ Եթե մենք նստենք ու սպասենք, ինչ ա լինելու։ Այսօր ինչքան մարդիկ սպասում են երկրում իրավիճակ փոխվի, եղանակ փոխվի, տարիք փոխվի, չգիտեմ ինչ փոխվի, իսկ սպասողներից այսքան ժամանակում մոտ է ինչ փոխվել։ Եկեք տեսնենք, մի հատ նայեք ձեր շուրջը ու առհասարակ, որ մի սպասող մարդու մոտ է ինչ որ բան փոխվել, ու մոտ է փոխվում, սպասողների թե գործողների։ Չնումես։ Հեսա կպրծնեմ, հա։ Կտապ կավակես ապտապ։ Հա, դու պատկի։ Լավ ջան։ Պատկի սա կոկյանք։ Այսօր աչքես իմ աղջիկը մրսել է։ Այո, մենք պետքա փոխվենք ու մեր մտածելակերպը պետքա փոխենք։ Եթե մենք փոխվենք ու մեր մտածելակերպը փոխենք, մեր կյանքն էլ կփոխվի։ Էնպես որ ոչ ուրիշներին լսեք, ոչ վախերին տեղիք տվեք, այլ փորձեք հաղթահարել այդ վախերը ու առաջ գնալ։ Ձեզ իսկապես լավ հնարավորություն է սպասվում։ Եվ հիմա եթե դուք ձեր հնարավորությունը ձեր ձեռքից բաց թողնեք, այստեղ ոչ ոք մեղավոր չի։ Մեղավորներ մի փնտրեք, ոչ նաստավնիկներին, ոչ պետությանը, ոչ ձեր ծնողներին, ոչ ամուսիններին, ոչ երեխաներին, ոչ մի պատճառ մի բերեք։ Դուք եք ձեր ապագան կարողանալու ստեղծել այնպես, դասավորել ու տանել այն կետին, որին ուզում եք։ Դուք, միայն դուք։ Հիմա թե ինչքան ժամանակ կպահանջի ձեզանից, ինչքան ջանք կպահանջի, դա արդեն դուք կիմանաք։ Որտեւ մեկը շատ ժամանակ է տրամադրում, մեկը քիչ ժամանակ, մեկը ավելի ընդունակ է, մեկը աշխատասեր է։ Եթե դուք այս ամեն ինչը ներդնեք, դուք ձեր ուզածին կհասնեք անկասկած։ Այնպես որ վախեր իրականում շատ կան։ Այ մենք լիքը բաների մասին խոսեցինք, այ եթե ամփոփենք, հա, վախ չհասցնելու, վախ չկարողանալու, վախ ինչ կասեն իմ մասին, վախ պատվերներ չեմ կարող, հա, վախ իմ մոտ չի ստացվին ասեցի, չէ՞։ Այսինքն ես այդքան գումար չեմ կարող աշխատել ու լիքը, այսպիսի վախեր շատ կան։ Բայց հաղթահարեք այդ վախերը ձեր նաստավնիկների օգնությամբ։ Ոչ թե դուք ձեր մեջ մտածեք, այլ օգնություն վերցրեք, որովհետև այդ օգնությունը կա, ձեզ տրված է։ Քննարկեք, խորհրդակցեք այն մարդկանց հետ, ովքեր անցել են այդ ճանապարհը։ Չէ՞ որ օրինակ ես նորեկ եմ եղել, չէ՞ որ դարձել եմ օրինակ ընկերությունում ավագ տնօրեն։ Բայց հո ես չեմ եկել 2 օր հետո ավագ տնօրեն եմ եղել։ Ես եղել եմ նորեկի քայլերից աստիճանաբար հասել եմ։ Այն մարդիկ, ով ինձ հրավիրել են, իրանք միանգամից չեն եղել տնօրեն, ոչ մեկ միանգամից չի եղել։ Հերթով քայլ գնացել են, ու այն ճանապարհը, որ անցել են, դուք պիտի անցնեք, ու իրենք կարան ձեզ օգնեն, ձեր նաստավնիկները ձեզ կօգնեն, ձեզ ցույց կտան, իրանք փորձով կկիսվեն, ձեզ կհասկանան, ոչ մեկ ավելի լավ ձեզ չի հասկանա, քան այն մարդը, ով արդեն այդ ճանապարհը անցել է։ Դրա համար հարևանից խորհուրդ հարցնելու փոխարեն հարցրեք նաստավնիկից։ Ընկերուհուց խորհուրդ հարցնելու փոխարեն հարցրեք նաստավնիկից, թիմի աղջիկներից, ավելի հաջողակ այդ ոլորտում հաջողակներից։ Կարող է դուք շատ լավ ստոմատոլոգ ընկերուհի ունենաք, իր ոլորտում մասնագետ, բայց ինքը ցանցային բիզնեսի մասնագետ չի։ Հա, ու ինքը չի կարող ձեզ այդ ոլորտի համար խորհուրդ տալ։ Ինքը կարող է ձեզ ստոմատոլոգիայի ոլորտում լավ խորհուրդներ տալ։ Եթե մարդը շատ լավ հացթուխ է, իրան հացից կարող եք հարցեր տալ, բայց ոչ այս մյուս բիզնեսից։ Շատ ուրախ եմ Աղուն ջան։ Էնպես որ մի բան էլ ամուսինների պահով ասեմ, շատ ժամանակ մեր կանայք պատճառ են բերում ամուսիններին, որ ամուսինները չեն թողում, ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ այդ կանանցից դե բոլորին չեմ ասում, բայց մեծամասնությունը միշտ ինտերնետում է։ Ուղղակի ես մի բան չեմ պատկերացնում։ Օրինակ ամուսինը, եթե ամուսիններ կան ինձ լսող, այդ հարցին կարող են իրանց կանանց հետ քննարկել։ Ինչ տարբերություն, իրենց կինը սերիալ է նայում, հնդկական ու նստում լացում, կամ չգիտեմ թուրքական, հա, ինչը չգիտես ինչի, ես վերջերը շատ էին սիրում։ Հուսով եմ պատերազմից հետո էլ չեն նայում, բայց մինչև դա գիտեմ, որ շատ էին նայում։ Facebook-յան լենտաներ է պտտում, անանունների քննարկումների է մասնակցում եւ այլն, այսպիսի բաներ անում ինտերնետում։ Դա կարելի է, ամուսինը թույլ է տալիս, բայց սովորել նոր մասնագիտություն, աշխատել կանանց շրջապատում, վաստակել լավ եկամուտներ,
օգնել աջակցել ամուսնուն, այս հարցում ամուսինը չի թողնում։ Ոնց է այս լոգիկան, ես չեմ կարողանում։ Միգուցե ամուսինը ուղղակի չգիտի ինչի մասին է խոսքը, դա նորմալ է, որտեվ այդ մարդն էլ ինքն էլ չգիտի ինչի մասին է խոսքը։ Բայց եթե դուք անում եք լավ բան, եթե անում եք ձեր ամուսնու աչքի առաջ, եւ դրանով ոչ մի ուրիշ բանի չեք վնասում, չեք խանգարում, ձեր ամուսինները գազաններ չեն, կներեք, որ այսպես եմ ասում, բայց շատ դեպքերում այնպես են նկարագրում, որ իրանց ամուսինների ձեռքում իրանք ստրուկներ են, ես չեմ հավատում։ Հա կարող են լինել այդպիսի մարդիկ, ուրեմն իրանք ինտերնետ չեն ունենա։ Եթե իրանց ամուսինը այդքան վատն է կամ այդքան խիստ է, իրանք սոցկայքերում չեն լինի։ Ես դրանում կան այդպիսի, ես այդպիսի մարդկանց ճանաչում եմ, ում ամուսինները շատ խիստ են, իրանք չկան սոցկայքերում։ Զուտ նրա համար, որ հանկարծ ոչ ոքի հետ չշփվեն, բայց դրանք այնքան փոքր տոկոսն են կազմում, մնացած դեպքերում ամուսինները անհանգստանում են, մտածում են այս վախերի մասին, բա որ կնոջս խաբեն, բա որ ինքը չգիտեմ շեղվի, բա որ ինչ-որ, զուտ դրանից խուսափելու համար հնարավոր է եւ ասում եմ ոչ, բայց դուք մի հատ հասկացեք, ինչ է իրականում։ Եվ ձեր ամուսնուն ճիշտ ներկայացրեք։ Շատ ամուսիններ գիտեն, որ իրանց կինը հեսա տոպրակներով վաճառք անելու, ասում է չէ։ Նորմալ է, բայց դուք բացատրեք ձեր ամուսնուն, որ ամուսին ջան, ես վաճառք չեմ անելու։ Կամ եթե անգամ դուք վաճառքից կարող եք եկամուտ ունենալ, ամուսինը դեմ չի լինի, եթե իրան պարտքերի տակ չգցեք։ Օրինակ եմ ասում։ Ամուսնու աչքը կարող է տեսել, որ ինչ որ մեկը պարտքերի տակ անգամ վախենում է, իր կինն էլ իրան չգցի պարտքերի տակ, օրինակ։ Պատճառներ կարան տարբեր լինեն, բայց բոլոր ամուսինների հետ կարելի է գալ ընդհանուր հայտարարի, եթե միասին ուսումնասիրեք, միասին դրեք, ուսումնասիրեք, տեսեք ցանցային բիզնեսում ամուսինները ինչպիսի բիզնես են զարգացնում։ Վերցրեք մեր քնարեք Խաչատրյանին եւ Արտյոմին, ամուսիններով ինչքան հավեսով բիզնեսը զարգացնում են։ Վերցրեք Մարիանա Ումարովային այլ ազգիր ամուսնու հետ ինչ հավեսով մի տեսանյութ կա, որը ես միշտ ցուցադրում եմ, ինչպես այսօր իմ աղջիկներից մեկը այսօր էր, չէ, ով էր ասում, ոնց է ամուսինը բարձրանում բեմ ու Նիչաևին գրկում եւ չեքն է ստանում 1.5 միլիոն ռուբլի չեքը ստանալուց։ Մի հատ ձեր ամուսիններին ասեք 1.5 միլիոն ռուբլի ենք ստանալու կամ չգիտեմ, հա, մի քանի հազար դոլար չեկեր ենք ստանալու, ձեր ամուսինները չեն ցանկանա, ոնց կարող է չցանկանան։ Այնպես որ մի մեղադրեք ամուսիններին, ոչ էլ ոնց ասեմ, դա տենց պատճառ բերեք, այսպես ասած, լուծեք այդ հարցը։ Ամեն հարց, եթե իհարկե ցանկություն կա, բոլոր հարցերն են լուծելի են։ Շատ դեպքերում լինում է դեպքեր, երբ ամուսինը թույլ է տալիս կինը վարձու աշխատող լինի առավոտվանից մինչև երեկո, օրինակ աշխատի 10 ժամ, վարձատրվի 3-ից 5000 դրամ, դա թույլ է տալիս, բայց որ կինը իր տան, իր երեխաների կողքին, իր խոհանոցում կարող է նստել եւ աշխատել, վաստակել մի քանի հազար ավել, դա չի ուզում։ Ոնց կարա տենց բան լինի, չի լինի տենց բան։ Այնպես որ բոլոր հարցերն էլ լուծումներ ունեն, եթե մենք փնտրում ենք լուծումներ, ամենակարևոր դա է, ոչ թե խուսափում ենք։ Եթե մենք խուսափում ենք պատասխանատվությունից, որևիցե մի դժվարություն հաղթահարելուց, դա հենց ամեն ինչ ասում, այսինքն մենք խուսափում ենք հաջողությունից։ Իսկ եթե մենք ուզում ենք առաջ գնանք, ու դա միայն մեր առաջ գնալը չէ, այսինքն եթե կինը լավ վաստակի առաջ գնա, ինքը օգնում է իր ամուսնուն։ Այս պարագայում, եթե դա նորմալ ընտանիք է, այստեղ իրար հանդեպ կասեր հարգանք, հա, նորմալ վերաբերմունք, ինչ տարբերություն այդ օգնությունը ում կողմից է։ Ինչի եթե օրինակ եղբայրը, ընկերը, ուրիշ մեկը օգնի կարելի ընդունել, բայց եթե դա քո սեփական կինն է, չընդունես։ Ու սեփական բառը մի քիչ տեղին չի, բայց նկատի ունեմ, քո կինն է, քո սիրելի մարդն է, քո ընկերն է, քո հետ կենցաղ կիսող մարդը, եթե ուզում է օգնի, իր օգնությունը չընդունենք։ Ինչի։ Նիչաևի կնոջը չէ, հա, կնոջը, դու դեմ չես լինի կնոջը, շատ լավ։ Այնպես որ աղջիկներ, ես սա եմ պատրաստել ձեզ համար, ուզում եմ, որ դուք ոչ մի բանից չվախենաք, հակառակը ձեր ուժերին վստահեք ու ձեր կյանքը լուսավոր տեսնեք, պարզ տեսնեք, վայելելուց տեսնեք, ոչ թե յոլա գնալուց, ոչ թե տարին ուղղակի ձգելուց, լավ էս տարին էլ ձգեցինք, հա,
Այս հարցն էլ հազիվ լուծեցինք, այս վարկն էլ հազիվ փակեցինք ու նմանատիպ բաների փոխարեն դուք ուրիշ նպատակներ դնեք, ուրիշ կետ, ոչ թե ձեր նպատակը լինի վայ վարկս փակեմ ուրախանամ, այլ լինի վայ ես իմ ուզած մեքենան ունենամ, ես այս երկիրը գնամ տեսնեմ, ես երեխայիս այսինչ համալսարանում տեսնեմ սովորելուց, այսպիսի տուն ունենամ եւ ընդհանրապես վայելելու հետ կապված, որ դուք ձեր կյանքը թեկուս 3 տարի հետո, թեկուս 5 տարի հետո դուք վայելեք ձեր կյանքը, որտեղ եթե այսօր ոչ մի բան չփոխեք, 5 տարի հետո էլ բան չի փոխվելու, 10 տարի հետո էլ բան չի փոխվելու։ Գնացեք առաջ, գործեք։ Այ ես այն օրը մի հատ փոքրիկ ռոլիկ էի սարքել, որ պետքա քայլել առաջ առանց կանգ առնելու։ Թող լինեն փոքրիկ այդ քայլերը, փոքրիկ, բայց գնացեք, մի կանգնեք։ Անընդհատ օրը մի քայլ արեք, թող փոքր լինի այդ քայլը, բայց առաջ գնացեք, մի կանգնեք ու ամեն ինչ կստացվի, հաստատ դուք կհասնեք։ Մի օր ուշ կհասնեք, բայց դուք կհասնեք, իսկ եթե տեղներդ նստեք ու չշարժվեք, ասեք չեմ հավատում, չի ստացվի, չի լինի, սա սենց ասեց, նա նենց ասեց, իրոք չի լինի, հա, այս դեպքում իսկապես ոչինչ էլ չի լինի։ Էնպես որ գնացեք առաջ ու կստացվի։ Չստացվել բանը չկա, անցած օրը մեր նորեկներից մեկը միած շատ լավ բան էր գրել, վերջում ինչ-որ մի բան չեյով էր գրել, ասացի այս չն էլ հանի ու մնացածը ընտիրա, իրոք հանեք այդ չն, հանեք ժխտական չն, որը վերաբերվում է չկարողանալ, չլինել, չստացվել, այդ չն ձեր բառապաշարից, ձեր կենցաղից, առօրյաց բոլոր հարցերից հանեք ու հակառակը ստացվելու է, ստացվում է, կլինի, ես կարող եմ, ես արժանի եմ, ես կհասնեմ, ես լավն եմ, ես խելացի եմ, ես ուժեղ եմ ու ես իմ ուզածին կհասնեմ։ Փոխարինեք այս մտքերով եւ ձեր գլուխը լցրեք այդ մտքերով, որ կարողանաք առաջ գնալ։ Ձեզ համար այսքանն էի պատրաստել։ Ուզում եմ, որ ձեր ուժերին վստահեք ու գնաք առաջ։ Թույլ մի տվեք, որ վախերը ձեզ կանգնացնեն։ Հարցեր կան։ Եթե ունեք հարցեր, սիրով կպատասխանեմ։ Եթե վերևում գրել եք հարցեր ու չեմ նկատել, կխնդրեմ հիմա գրեք կամ անձնական գրեք։ Ովքեր կեսից միացան, հույսով եմ կմնա, հիմա չեմ կարող հաստատ ասել, բայց կաշխատեմ պահել, Մելջան շատ ուրախ եմ, որ միացել էիր ու բոլորիդ եմ շնորհակալ, որ միացել եք, ուզում եմ օգտակար լինել ձեզ, հարցերով կարող եք դիմել, գրել, զանգենք, նորեկներ ջան, ձեզ եմ ուզում դիմել, մենակ դուք գլուխ չեք հանելու, ես ձեզ դրանում հավատացնում եմ, դուք ունեք նաստավնիկ, ով ձեզ պիտի օգնի, ամբողջ օրը գժվացրեք, հանգիստ գժվացրեք ձեր նաստավնիկներին, իմ նորեկներ ինձ կարող են ամեն օր զանգել, ես իրանց համար մի ժամանակ գտնելու եմ։ Արև ջան, մասնագիտությամբ տնտեսագետ եմ, ունեցել եմ նաև աշխատանքային փորձ, քոլեջում դասավանդել եմ, բիզնեսում ունեցել եմ փորձ, գյուղատնտեսությունում ունեցել եմ փորձ, այնպես որ մի շարք ոլորտներում փորձ ունեմ։ Շատ ուրախ եմ, որ հետևեցիք, ապրեք կարծիքների համար, հույսով եմ օգտակար եղավ, օգտագործեք անպայման ձեր բիզնեսում, ձեր առօրյայում, ընդհանրապես ցանկացած հարցում ազատվեք վախերից ու գնացեք առաջ։ Դրանից օգուտ չկա։ Ոչ մի ոլորտում վախը լավ բանի չի բերում, այսպես ասած, այնպես որ առաջ գնացեք։ Վայ, շնորհակալ եմ շատ լավ խոսքերի համար։ Ջուլ ջան, ոչ մի խնդիր, կնայես ձայնագրությունը, ապրես որ միացար, շատ ապրեք, դե հիմա գնանք, ես գնամ տեսնեմ պուջուրներս ինչ արեցին, ոնց որ աղջիկս մի քիչ լավ չեր զգում իրեն, գնամ տեսնեմ ինչ ա պատահել, մյուսս քնել է արդեն,
Ովքեր չէին միացել, հիմա կփորձեմ պահպանել անպայման, հետո կասեք թող միանան, կտակ հղումը։ Դե գնացինք, բարի գիշեր, բոլորիդ պատչիկներ, բոլորիդ լավ տրամադրություն և հաջող աշխատանքային օրեր առջևում։ Կոնկրետ այս կատալոգի համար ունենք մեկ շաբաթ, լավ մի բան էլ ավելացնեմ ու անջատեմ, չենք մոռանում այս կատալոգի նորեկի ակցիան, նվերը, որը սպասում է մեր բոլոր նոր գործընկերուհիներին, ովքեր այս կատալոգով մեկ շաբաթ է մեզ մնացել, կկատարեն իրենց առաջին քայլը և ասեմ, որ նրանք, ովքեր այս քայլը կանցնեն իմ թիմում, ունեն նաև խաղարկությանը մասնակցելու հնարավորություն, իմ կողմից խաղարկություն կլինի օծանելիքի, ովքեր այս ակցիան կանցնեն, սա կստանան ընկերության կողմից, իսկ խաղարկության հաղթողը իմ կողմից կստանա օծանելիք, այնպես որ շտապեք, ձեր աղջիկներին ասեք, նաև ինձ ուղարկեք խաղարկությանը մասնակցող մարդկանց անուն, ազգանուն և լոգինները, ես դա աշխատանքային խմբում էլ էի ասել, հիմա էլ նորից ասեմ, ովքեր նորեկ են կամ արդեն գրանցվել են, պիտի անցնեն կամ դեռ չեն անցել, վաղուց են գրանցվել, բայց դեռ չեն անցել, կապ չունի, հա, որ կատալոգում են գրանցվել, կարևորը, որ այս քայլը անցնեն, այս նվերը ստանան, կմասնակցեն խաղարկությանը, ովքեր դեռ չեն գրանցվել, նրանք նույնպես կարող են գրանցվել, եթե իմ թիմում գրանցվեն, մասնակցեն ակցիային և միևնույն ժամանակ կմասնակցեն նաև օծանելիքի խաղարկությանը։ Սա էլ վերջաբանը, նվերներով վերջացնենք։ Պակա, պակա։